Եղանակային պայմաններն ու առատությունը կարգավորեցին Դահուկա Սպորտի Հայաստանի Ֆեդերացիայի օրացույցը։ Երկրորդ օրն է դահուկորդները պայքարում են Լեռնադահուկային Սպորտի Հայաստանի առաջնությունում։ Հսկա ոլորով այրեջքին մասնակցում են 9 աղջիկ և 14 տղա։ Բավականին շատ լավ արդյունքներ ունենք, զգացվում է, որ լավ են արդեն սկսել մարզիկները մասնակցել, բավականին լավ արդյունքներ են տալիս։ Դահուկա Սպորտի միջազգային ֆեդերացիայի տեխնիկական պատվիրակը տպավորված է ենթակառուցվածքներով ու Հայաստանում պարալիմպիկ դահուկա սպորտի նկատմամբ ունեցած մեծ հետաքրքրությամբ։ Այս տարի լեռնադահուկային սպորտի առաջնությանը մասնակցում էին 6 պարալիմպիկ դահուկորդներ։ Առաջնությունը շատ մրցակցային է, դահուկորդները լավ տպավորություն են թողնում։ Միջազգային ֆեդերացիայի իմ գործընկերներին խորհուրդ եմ տալու գալ Հայաստան և ավելի լավ ծանոթանալ այս երկրին։ Այստեղ ձյունն ու ենթակառուցվածքները շատ լավն են, հարկավոր է ավելի շատ դահուկորդներ ներգրավել, ստեղծել մրցակցություն և արդյունքը չի ուշանա։ Դահուկա Սպորտի Հայաստանի ֆեդերացիան շարժվում է միջազգային ֆեդերացիայի օրացուցային պլանով, մրցումային վերջին օրը 5 շաբթին է, հաղթողները կստանան վարկանիշներ և միջազգային մրցաշարերի մասնակցության իրավունք։ Գրիգոր Ավետիսյան, Վանավակյան, ժամը լրատվական։